Պարոն Փաշինյան, նախ դուք դասեր չեք, մենք էլ ձեր աշակերտները չենք, դասեր մի տվեք։ Գովելի կլիներ, որ այսպիսի ոգևորությամբ արձագանքեիք Ալևին, գործընկերոջս, խոսքը նաև դրա մասին էր։ Ինձ համար անհասկանալի է, անկեղծ եմ ասում, այն անհանգիստ շարժումները, որ նկատվում են ձեր թիմակիցների կողմից, ի պատասխան այն պարզ ճշմարտությունների, որ ձախողել եք։ Դուք ձախողել եք ձերիս հրճակած խաղաղության օրակարգը։ Մենք դա ենք արձանագրում։ Դա արձանագրել եք դուք։ Ընդհանեն օրեր առաջ դուք եք հայտարարել, որ Ալևի հայտարարությունները լրջագույն հարված են խաղաղության գործընթացին։ Դուք եք հայտարել, որ Ադրբեջանը շարունակում է տարածքային պահանջներ ներկայացնել Հայաստանի Հանրապետությանը։ Դուք եք հայտարարել, որ Ադրբեջանի առաջարկությունները կարդալով եզրակացության եք գալիս, որ Ադրբեջանը փորձում է լեգիտիմացնել հետագա պատերազմը։ Սրանք բառացիորեն ձեր ձևակերպումներ են։ Ձեր ձևակերպումներն են, պարոն Փաշինյան։ Դուք եք ասել։ Դուք եւ Իլհամ Ալիևը խոսում եք տարբեր բաների մասին։ Դուք այլ բառապաշարով եք խոսում, Ալիևը այլ բառապաշարով է խոսում։ Դուք առհասարակ հետևել եք ձեր բառապաշարին։ Դուք շարունակ խոսում եք տալու մասին, Ալիևը վերցնելուց է խոսում։ Դուք խոսում եք անկլավները տալու մասին, այսպես կոչված անկլավները, ճանապարհները տալու մասին եք խոսում, ադրբեջանցի հանցագործներին տալու մասին եք խոսում, տալիս եք։ Ինչ է ասում դրան ի պատասխան Իլհամ Ալիևը։ Սրանք են մեր արձանագրումները, եւ ինձ հետաքրքիր է, թե որն է այն սահմանը, միջև որտեղ եք եւ ինչ չափանիշներով եք սահմանելու, թե որտեղ է ավարտվելու այդ տալու պրոցեսը, որովհետեւ Ադրբեջանը կանգ չի առնելու։ Արդյունք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Խամոյան հարցի համար, նախ դասղեկի վերաբերյալ ձեր դիտարկումը լիարժեք ընդունելի է, այն ըմբռնմամբ, որ դասղեկի բնազդը գլուխ է բարձրացնում այն ժամանակ, երբ դիմացդ տեսնում ես փոքրիկ աշակերտ։ Եթե չենք ուզում դասղեկի բնազդներ արթնացնել, եկեք լուրջ վերաբերվենք։ Եվ ձեր հարցի համար եմ իրականում շնորհակալ, ինչու, որովհետև դուք չակերտներ դրեցիք եւ ինձնից արեցիք բազմաթիվ չէ, առնվազն 3 մեջբերում։ Հետո չակերտները փակեցիք եւ ինձնից փորձեցիք ինձ վերագրել մտքեր։ Եթե ես իրոք այդ ձեր ասած մտքերը արտահայտած լինեի, դուք նույն կերպ կշարունակեիք մեջբերումները։ Եվ այն, որ դուք մեջբերումները թողեցիք մի կողմ եւ ինձ վերագրեցիք բարեր, որոնք չկարողացաք հիմնավորել մեջբերումներով, արդեն ձեր հարցի պատասխանը տալիս է։ Բայց եթե այս ընդդիմադիր, ոչ ընդդիմադիր ընկալումների կամ դիտանկյունների բանը սոուսը դնենք մի կողմ, ձեր հարցի մեջ կա լրջագույն լեգիտիմություն եւ դա դուք հիմնավորեցիք այդ թվում իմ առած մեջբերումներով։ Ընդ որում, այդ մեջբերումները, եթե արժանի չլինեին մեջբերելու, դուք դա առնվազն չէիք մեջբերի, որովհետեւ այդ մեջբերումների հետ կապված ես պրետենզիա չտեսա, բայց ես իրականում ձեր խմբակցության պատգամավոր Խաչատրյանի հարցին ի պատասխան անդրադարձա, որովհետև տեսեք, ասում եք, որտեղ է կանգ առնելու, ինչպես է կանգ առնելու, ես այդ հարցին պատասխանեցի։ Կանգ է առնելու Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահմանների վրա, եւ լեգիտիմությունն է լինելու, եւ լեգիտիմությունն է մեր քաղաքական, դիվանագիտական պաշտպանության ռազմավարությունը։ Եվ ձեր ասած մտահոգությունները
ես բարձրաձայնած կիսում եմ, որովհետև դուք այդ մտահոգությունները հիմնավորեցիք ինձնից բերած մեջբերումներով, ավելին ասեմ, ես հույս ունեմ, որ Բաքվից հնչող հայտարարությունների նպատակը դիտավորյալ խաղության գործընթացը փակուղի մտցնելը չէ։ Հիմա հարցնում եք, ինչպես ենք, այո, ես ինքս եմ նաև արձանագրել, որ Հայաստանն ու Ադրբեջանը խոսում են տարբեր դիվանագիտական լեզուներով, որն է մեր անելիքը, դիվանագիտական լեզուները և Հայաստանի և Ադրբեջանի համապատասխանել լեգիտիմության։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, ի՞նչ անշանակում Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահմաններ։ Դու գիտեք, որոնք են Հայաստանի Հանրապետության սահմանները կամ լեգիտիմ սահմանները։ Ադրբեջանը հստակ ասում է իր սահմանները որն է։ Դուք ասում եք, ես չգիտեմ, Արծվաշենը որտեղ որտեղով է գծվում Արծվաշենի Արծվաշենի սահմաններով ցնեմ խնդրում։ Դուք հստակ արձանագրում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց չգիտեք մեր սահմանները որտեղ են սկսվում եւ որտեղ են ավարտվում։ Դուք հստակ գիտեք, որ այսպես կոչված 8 գյուղերը պետք է վերադարձվեն Ադրբեջանի Հանրապետությանը, բայց չգիտեք եւ չեք նշում այն գյուղերը, կամ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը չի նշում այն գյուղերը, որոնք որ պետք է վերադարձվեն 32 գյուղերը Հայաստանի Հանրապետությանը։ Որն է Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահմանը։ Տիկին Խամոյան, ամենայն հարգանքով ես շատ հստակ գիտեմ, թե որտեղում են անցնում Հայաստանի Հանրապետության սահմանները, եւ դուք էլ գիտեք, եւ բոլորն էլ գիտեն, եւ Հայաստանի Հանրապետությունը ունի միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Այդ սահմանները 1991 թվականի դեկտեմբերին դրությամբ գոյություն ունեցած սահմաններն են, եւ 1991 թվականի Ալմաթայի հռչակագրով Խորհրդային Հանրապետությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները վերենացվել պետական սահմանների, եւ նաեւ սա է պատճառը, որ մենք ասում ենք, որ դելիմիտացիայի գործընթացը ինքը նոր սահման չի ստեղծելու, որովհետեւ արդենից ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն այդ սահմանները պետքա վերարտադրվեն քարտեզների վրա եւ թղթի վրա համաձայն եւ տեղանքում համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի։ Ինչ վերաբերվում է, տեսեք, դուք էքսկլավի մասին հայկական մեջբերում եք անում, բայց այդտեղ էլ, եթե ես այդպես ասած լինեի, ոնց որ ձեր հարցի առաջին մասում դուք մեջբերում կանեիք ինձնից։ Եթե մեջբերում չեք անում, ես լավատեսության կանխավարկածով մտածում եմ, որ գուցե իմ ասածը այդքան էլ ճիշտ չի ընկալվել։ Ես ասում եմ, որ նախ տարածքը սահմանի վերարտադրության միջոցով պետք է արձանագրվի, վերարտադրվի, ես դա նկատի ունեմ։ Իսկ սահմանները հայտնի են քաղաքական առումով, տեխնիկական առումով էլ մեծ հաշվով հայտնի են, մնում է աշխատանքային պրոցեսի ընթացքում դա վերարտադրել։ Եվ ես ձեզ կխնդրեի, տեսեք, մի այսպիսի նրբություն, ես ուզում եմ խնդրանքով դիմել ձեզ անձամբ և մեր անդիմադիր բոլոր գործընկերներին։ Ես չեմ վիճարկում անդիմության որևէ քաղաքական հայտարարություն անելու, բնականաբար չեմ էլ կարող, չեմ էլ ուզում, իրավունքը։ Դա ձեր արձանագրումն է, դուք կարող եք արձանագրել, եթե անհրաժեշտություն լինի դրան բան անել, արձագանքել, ես կարձագանքել, բայց ես կարող եմ ինձ թույլ տալ ձեզ մի խնդրանքով դիմել, որ հարցերի ձևակերպման մեջ չծառայել ադրբեջանական խոսույթի տիրաժավորմանը։ Այսինքն, բայց մենք մեր հայկական խոսույթ ունենք, չէ՞, ինչ ենք անընդհատ իրար հետ խոսում ադրբեջանական խոսույթով։ Շատ լավ, դա ձեր գնահատականն է։ Տիկին Խամոյան, տեղից չենք խոսում, Տիկին Խամոյան, տեղից չենք խոսում։ Մի նախադասություն ասեմ, Տիկին Խամոյան, լսում եք ինչ եմ ասում։ Մի նախադասություն ասեմ, չէ, չարաշահեմ, եթե նկատեցիք, ես ձեզ ոչ մի բանում չմեղադրեցի, ես ընդամենը հրապարակային խնդրանքով հանդես եկա, կընդունեք, չէ, կընդունի ձեր իրավունքն է։